Անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեի Կոտայքի մարզի տարածքային ստորաբաժանման գրասենյակում տեղի ունեցավ հերթական մարզային աշխատանքային հանդիպումը։ Մարզային այցի ընթացքում կադաստրի պետական կոմիտեի նախագահի տեղակալ Խաժակ Կարայանն առադարձավ առաջին պետական գրանցման առնչվող խնդիրներին, ինչպես նաև ոլորտի մի շարք հարցերի օպտիմալ լուծմանը։ Կոտայքի մարզը ակտիվ մարզերից է, որտեղ կիրառվում է մեր մոտ ստորագրությունների իսկության ճանաչման գործընթացը, ես կասեմ շատ ակտիվ են քաղաքացիներ օգտվում այդ իրենց ընձեռնած հնարավորություններից, ինչպես նաև այս Կոտայքի մարզում քաղաքացիների դիումների ընթացքը գրեթե միշտ լինում է դրական, այսինքն կասեցումների, մերժումների քանակը բավականին քիչ է, ավանդաբար այս տարածքային ստորաբաժանումում քիչ են այդ ցուցանիշները փոքր են։ Նշեմ, որ ստորագրությունների իսկության ճանաչումը կոմիտեի սպասարկման գրասենյակներում կատարվում է անվճար։ Մարզում գործում են սպասարկման 4 գրասենյակներ, որոնց գործառույթը հետևյալն է. Քաղաքացիների դիմումների ընդունումը և ավարտական փաստաթղթերի տրամադրումը։ Քաղաքացին մտնելով սպասարկման գրասենյակ, մեկ տեղում կատարում է իր վճարումները, ստանում է համապատասխան խորհրդատվություն և ներկայացնում է դիմումը իր։ Մինչև 2014 թվականի հունվարը քաղաքացիները ինքնուրույն են դիմումները լրացնում, արդեն հունվարից ներդրվեց նաև այդ դիմումների լրացման ավտոմատ ծրագիրը և քաղաքացին մտնելով գրասենյակ պետք է մոտենա մեր դիմում ընդունող աշխատակցին, փոխանցի իր թղթերը և հայտնի բանավոր պահանջը, ինչ է ուզում դիմումով ներկայացնել։ Մյուս կարևոր խնդիրն է Սկարայանի առաջին գրանցումների այլ կերպ ասած բնակիչների սպասարկման կենտրոններում առաջին անգամ անվճար գրանցման հարցն է։ Կոտայքի մարզային ստորաբաժանումում 13 թվականին ընդունվել է մոտավորապես 38,000 միավոր դիմում։ Դիմումների ընդհանուր քանակի մեջ մտնում է տեղեկատվության տրամադրում, պետական գրանցում, 38,000 դիմումից մոտավորապես 12-13,000 դիմում ստացել ենք Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերից, նաև Երևան քաղաքից։ Այդ ընթացքում կատարվել է մոտավորապես 1200-1500 միավոր պետական գրանցում անվճար։ Կոմիտեն Հայաստանի բնակիչներին հորդորում է համապատասխան փաստաթղթերի առկայության դեպքում գալ և գրանցել իրենց պատկանող գույքը։ Վանուհի Ավաքյան, Արտյոմ Սարգսյան, Երկիրն Այսօր, Կոտայք։